Տիկին Մանուկյան, ես ողջունում եմ ձեր թեկնածությունը որպես ֆինանսավարկային և բյուջետային հարցերով մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնում և կցանկանայի մի հարց ուղղել ձեզ, այ ձեր կարծիքով ինչը կարող է ձեզ խանգարել տվյալ պաշտոնում լիարժեք իրականացնել ձեր գործառույթները։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Ավչյան։ Առաջին հերթին կարող է խանգարել, օրինակ, հանձնաժողովի մյուս անդամների ոչ կառուցողական մոտեցումը, սխալների հետ առերեսվելու պատրաստակամության բացակայությունը ու նմանատիպ դրսևորումներ, սակայն ես լիահույս եմ, որ հանձնաժողովը կկարողանա գալ կոնսենսուսի այն հարցերում, որոնք ծառայում են Հայաստանի Հանրապետության և հայ ժողովրդի շահին, վեր կգտնվի քաղաքական նպատակահարմարություններից և կկարողանանք գալ արդյունավետ, ճիշտ կառավարման, որովհետև մենք խոսում ենք մեր երկրի բյուջեի հարկատուների փողի մասին։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Շնորհակալություն ձեր պատասխանի համար։ Ես վստահ եմ, որ ձեր ունեցած միջանձնային մարդկանց հետ հարաբերությունների հմտությունները ձեզ կտա այդ հնարավորությունը, որպեսզի լիարժեք կարողանաք իրագործել այդ։ Շնորհակալ եմ, ես էլ եմ լիահույս։